Agyarabeti Hemspinnera Megnarkelen. Agyarabets Ketejem. Mist Stadsiravelin. Պարոն Գրիգորյան, բավականին աղմուկ բարձրացրեց օպերայի թատրոնի տնօրենի աշխատանքից ազատելու մասին դուրը, ինչպես եք մեկնաբանում։ Երկու խմբի են բաժանվել կարծիքները, օբյեկտիվ եւ սուբյեկտիվ են որակում մշակույթի նախարարի պաշտոնակատարի այս որոշումը, դուք ինչպես եք գնահատում։ Նմանատիպ իրավիճակներում սովորաբար բնական է, որ խմբերի ինչ որ կարող են բաժանվել, ավելի շատ ոչ թե խմբերի բաժանվեն, տարբեր կարծիքներ միշտ կլինեն։ Ես կարող եմ իմ կարծիքը, ես ուղղակի հայտնել իմ կարծիքը, թերևս կարամ կրկնվեմ երևի նախորդ հարցազրույցներում, ինչպես ասեցի, ինձ համար ես մի բան եմ հասկանում, պարոն Օրբելյանի գործունեության հետ կապված, նա ասում է, իբր ամեն ինչ կամ ոչինչ։ Այսինքն հետևաբար, եթե դիտարկում ենք Օրբելյանին, իբրև թատրոնին սրտացավ մարդ, իբրև աջակից թատրոնին, որը չի կարելի ժխտել, որ այս տարիների ընթացքում բան չի արել, ես կարծում եմ արել է, բայց նման գործունեություն ծավալելու համար, աջակցելու համար թատրոնին, ես չեմ կարծում, որ ինչ-որ պաշտոններ են պետք առավելևս մի քանի։ Հետևաբար, ինչու՞մն է հարցը, այսինքն եթե ես չլինեմ տնօրեն, չեմ պատրաստվում աջակցել թատրոնին, իսկ Վիկին Ղարիբյանի գործունեության հետ կապված կասեմ, որ նա գործում է ուղղակի օրենքին համապատասխան։ Բնականաբար կարան լինեն հակակարծիքներ նաև դրա վերաբերյալ։ Այսօր ինչ ունեցան կառավարության արդյունքում ժամանակ տրվեց, որ այդ ամենի չքնարկվի, կարծում եմ ճիշտ որոշում էր։ Փաստորեն դուք չեք միացել բողոքի ակցիա իրականացնողներին։ Ես իմաց չեմ տեսնում միանալ, թեպետ իմ բոլոր իմ ընկերներն են, բայց իմ կարծիքը ես պարագայում մի քիչ ավելի տարբերը, որը որ իրանք էլ չեն հակառակվում իմ կարծիքին, բնականաբար։ Ես ավելի ուրիշ մտքեր ունեմ արտահայտելու, արտահայտում եմ։ Հետևաբար, ինչ վերաբերվում է թատրոնի երաժշտական մասին, գեղարվեստական մասին, իմ կարծիքը այլ է, միգուցե կարող է հակադասվի Տիկին Ղարիբյանին նույնպես, բայց ես կարծում եմ թատրոնին պետք է այնպիսի երաժշտական ղեկավար, որ զբաղվի երաժշտությամբ, թատրոնի զարգացմամբ։ Այսինքն մենք ասում ենք բազմիցս, որ բեմադրություններ արվել, հյուրախաղերա կազմակերպել, Օրբելյան շնորհիվ, դա շատ լավ է, գովելիա, դա պետք է, միանշանակ հյուրախաղերա մեզ պետք, բեմադրություններ պետք, բայց չմոռանանք երաժշտական որակի մասին։ Օրբելյանը նշում է, որ բավական թանկարժեք ներկայացումներ է բերել, օրինակ մատնանշում է կախարդական սրինգը Մոցարտի, որ առաջին անգամ բարձրացավ բեմ, հա՞, օպերայում երբևէ չի բեմադրվել, ինչպես նաև մանկական ներկայացումը Չիպոլինոն, որը երբևէ կրկին չէր բեմադրվել, բայց նրա ջանքերով, անձամբ Օրբելյանն է ամեն դեպքում նշում, որ իր ջանքերով է, իր շնորհիվ է, որ այս ներկայացումները եղել են, բացի այդ նա նշում է, որ բավական հյուրախաղեր են եղել, նույն կախարդական սրինգը հասել է Դուբայ, Քուվեյթ, ինչպես եք այս ամենը… Միանշանակ նույն պատասխանը կտամ, քանի որ այդ ամենի չժխտել չի կարելի, իսկապես արվել է, ինչ որ արվել է ու բարձր եմ գնահատում, սենց ասեմ, իր գործունեությունը այդ առումով, բայց չմոռանանք այդ ամենի հիմքում առաջնահերթ է երաժշտական որակը, կադրային որակը թատրոնի, հետևաբար մատուցել այն ինչը, որ կարող ենք ստեղծել այս ժամանակում։ Այսինքն ինչպիսին է կադրային և երաժշտական որակը։ Դա այն չէ, ինչ պետք է մեր ակադեմիական թատրոնին այսօրվա վիճակը։ Իհարկե կան շատ լավ արտիստներ, շատ լավ անհատերաժիշտներ, բայց ընդհանուր օպերային թատրոնի որակական առումը, որը որ պետք է ունենա երաժշտական ղեկավար, չեմ ուզում ղեկավարների պաշտոնների անուն թվարկել, ինչի հաշվին կլինի, բնականաբար մասնագետները դա գիտեն, ուղղակի առաջին ես կարծում եմ որակին պետք է ուշադրություն դարձնել, հետո կազմակերպել ինչ-որ միջոցառումներ կամ ծրագրեր, հյուրախաղեր։ Նկատի ունեք դերասանական կազմը, աշխատակիցների թիմը։ Դերասանական կազմը ընդհանուր։ Ես կարծում եմ շատերը համակարծիք են։ Այսինքն պրոֆեսիոնալ երաժիշտների համար առաջնահերթ է որակը, նոր բեմ բարձրանալը, դա բնական է։ Սա ինչպես եք բացատրում, այսինքն ընտրովի մոտեցում է, նա պետք է… Ես կարա մեկնաբանեմ, իր համար առաջնահերթ է ինչ-որ անել գործունեություն, չեմ ուզում բառերը շռել, ցուցադրել ինչ-որ մանը, որ ես արել եմ, չհետևելով առաջին կարևոր կետին, որ պետք է ունենալ ճիշտ երաժշտական ստեղծագործական որակ, համապատասխան մասնագետներ թատրոնում, ղեկավարներ, այդուհետ մատուցել հանդիսատեսին այն, ինչը որ մատուցում է ազգային թատրոնը։ Բայց այսպիսի հարց, այդ նույն ստեղծագործական կազմը ձևավորվել է մինչև Կոնստանտին Օրբելյանը, թե նրա գործունեությունից հետո։ Իրօրոք նոր կադրեր, եթե չեմ սխալվում, էլի եկել են թատրոն, բայց դա չի նշանակում, որ ստեղծագործական կազմը, ասենք, համարենք եղել է 10 տարվա նույն երաժիշտները, 10 տարվա նույն ներկիշները, բայց այդ ամենի չին ղեկավարել է պետք։ Իսկ
իսկ երաժշտական ղեկավար, դիրիժորը այդ ամենի չհավակումը, մատուցումը հանդիսատեսին։ Անհատ երաժիշտերը բոլորը ֆանտաստիկ են։ Ու շատ գովելիա, որ աշխարհում բացառիկ թատրոններից է ինձ համար մեր օպերային թատրոնը, որ մի ազգի 400 արտիստներ են աշխատում։ Շատ տեղեր չեն կարող հանդիպենք, այսինքն մենք ունենք այդ պոտենցիալը մեր թատրոնում, ունենք այդ որակը, ունենք այդ կադրերը, ուղղակի պետք է կազմակերպել։ Երբևէ դուք ձեր մտահոգություններով դիմել եք աշխատանքային գործունեության ընթացքում, կիսվել եք, նշել եք այդ խնդիրները։ Օրբելյանի հետ առաջի տարին եթե չեմ սխալվում, ինչ որ առիթ ունեցել եմ առաջարկներ անելու փառատոների հետ կապված ինչ որ բան, ուղղակի չստացվեց մեր գործունեությունը, ինչ-ինչ պատճառներով։ Բայց ինքը շատ ողջունում էր իմ առաջարկները ամենատեսի։ Ուղղակի չստացվեց ինչ որ առիթով, բայց իր գործունեության ընթացքում օպերային թատրոնի աջակցման հիմնադրամի միջոցներով կազմակերպել ենք նաև բալետային հյուրախաղեր, որը որ տեղի է ունեցել անկախ ամեն ինչից, այսինքն մենք ինքներս կազմակերպել ենք։ Ըստ որոշման նա շարունակում է մնալ գեղարվեստական ղեկավար օպերային թատրոնի։ Սա ձեզ գոհացնում է որպես օպերային թատրոնի նվագախմբի երաժիշտ։ Ես կարծում եմ օպերային թատրոնի գեղարվեստական ղեկավարը պետք է լինի բավական փորձառու մասնակից։ Ու ես չեմ որոշող ով կարող է դա լինել, կամ ինչու չեմ կարող կարծիք հայտնել նամանավանդ այս իրավիճակում։ Ամեն դեպքում իմ միակ ցանկությունը, թե ոնց կվերջանա այս ամեն ինչը, ես համոզված եմ, որ կլինի բոլորի ուզածով, ասենց ասած, ամեն դեպքում չեմ ուզենա, որ արտիստերը հիասթափություն ապրեն, որտեղ մեր թատրոնում տարիների փորձը ցույց է տվել, նման իրավիճակներ շատ է եղել, առաջի դեպքը չի։ Հիասթափությունը դրանից վերականգնվել ինչ որ իզուր ժամանակի կորուստ է։ Բայց վստահ եմ, որ ճիշտ որոշում կկայացվի, բոլորին կգոհացնի։ Մշակույթի նախարարի պաշտոնակատարի որոշումից հետո, որոշման հրապարակումից հետո արդեն սկսվեցին անուններ շրջանառվել թեկնածուների օպերային թատրոնի տնորենի, այդ թվում նաև ձեր անուններ, Մամոն Գրիգորյան անուններ տարածվում մամուլում։ Ինչ կասեք այս մասին, երբևէ առաջարկ ստացել եք, ինչով է պայմանավորված ձեր անվան հենց։ Ես երբևէ առաջարկ չեմ ստացել, ինչպես նշել եմ իմ մնացած հարցազրույցներում, չեմ հավակնում տնորենի պաշտոնին, ես ավելի նախընտրում եմ մնալ երաժիշտ դեռևս, իսկ ոնց է դա ձևավորվել այդ կարծիքը, ինձ թվում է ուղղակի ինչ-որ մի կողմի ինտրիգային բամբասանքի արդյունք, ինչպես նաև մնացած տեխնացուների մասին, որ հայտարարվեց։ Պայմանավորված բավական շատ են երաժիշտները, դերասանները օպերային թատրոնում հենց ձեր անվան։ Չեմ կարող ասել, բայց չեմ կարծում, որ թատրոնի արտիստներն են ինչ-որ այդ ինտրիգը սարքել, ինչ-որ ուրիշ կողմից է, չեմ կարող հասկանալ ժամանակապետ։ Բայց բնական է, որ ինչ-որ տես մանակել են, քանի որ իմ գործունեությունը օպերային թատրոնում տարիների ընթացքում փորձել եմ ինչ-որ կերպ մասնակցել, միջոցառ աջակցել, ինչ-որ կարգով իմ ուժերին սահմաններում, ինձ թվում է ինչ-որ տես ուղղակի կարծիքա ձևավորել, փորձել են ճշտել արդյոք դա իրականությունն է, թե չէ, արդյունքում հայտնվել եմ ինչ-որ տեխնացուների շարքում։ Լավ, քանի դեռ խմորումներ են, խմորումները շարունակվում են, ինչպես եք դուք տեսնում ելքը, նշեցիք, որ այնպիսին կլինի, որ մոլորին գոհացնի, ինչպիսին կլինի։ Ես կարծում եմ, քանի որ այսօր կանգնած ենք այն հարցի շուրջ, որ օրենքը չի թույլատրում լինել զուգահեռ մի քանի պաշտոն, թերևս տնօրենի պաշտոն առանձնացնել, ես կարծում եմ լուծումներից մեկը լինի մի այնպիսի ղեկավար տնօրենի պաշտոնում, եթե որոշվի, որ տնօրենի պաշտոնը պետք է զուգահեռ այլ մարդ, որ կոլեկտիվի կողմից ուղղակի ընդունվի։ Դա լուծումներից մեկն է։ Միանշանակ ճիշտ որոշում կայացվի, դե բնականաբար ժամանակավոր տնօրեն պետք է նշանակվի, այնտեղ այդ մրցույթի արդյունքում, ոնց ես պատկերացնում եմ օրենքը, ամեն դեպքում կոլեկտիվը կընդունի, եթե ընդունեց նոր ղեկավարին, ամեն ինչ կհարթվի, ես կարծում եմ։ Դուք ունեք ձեր թեկնածուն, տեսնում եք այդ տնօրենի։ Տեսնում եմ, այդ հարցը շատ են տվիս, ոչ թե չեմ տեսնում, այդ ներկապային չեմ պատկերացնում, քանի որ կոլեկտիվը մեծ է, ես կուզենայի, որ կոլեկտիվի բոլորի սրտով լինի, ասենք ասած։ Քանի որ շատ են նաև կարծիքներ հնչում, թե ով է գալու, ով է լինելու նա, որ փոխարինի Կոնստանտին Օրբելյանին։ Այսինքն կարծիքներ են հնչում, որ ինքան փոխարինելի է, ես համաձայն չեմ, անփոխարինելի ղեկավար չկա։ Ամեն դեպքում կան մարդիկ, ովքեր կարող են գալ եւ փոխարինել, անուններ չեք կլինեն։ Միանշանակ կլինեն, ես ուղղակի չեմ պատկերացնում հիմա, այսինքն չգիտեմ, տեղեկացված չեմ տեխնացուների մասին։ Դուք ձեր տեխնացուն չունեք։ Ես իմ տեխնացուն չունեմ։